Դալվա Garden Mall-ում այսօր մենք գտնվում ենք թվով 3-րդ White Collection խանութ սիրահի բացմանը։ Եվ այսօր White Collection-ը ներկայացնում է Գեղեցկուհի Լուսինե Թովմասյանի հետ համատեղ առաջին ակուստի հավաքածուն։ Մենք կարող ենք ավելի լավ փորձում ենք դարձնել հայկական արտադրությունը։ Շատ հաճելի ճանապարհ ենք անցել online-ի հետ։ Այսօր բացվում է Դալմա Garden Mall-ում White Collection սրահի 3-րդ մասնաճյուղը։ White Ապրանքանիշը հիմնադրվել է 2013 թվականին։ Այդ ժամանակ դեռևս ներկայացնում են կանացի կոշիկ եւ պայուսակ աքսեսուարներ, սակայն հետագայում որոշեցինք ընդլայնել եւ ստեղծել White Collection ապրանքանիշը, որտեղ ավելի շատ ներկայացված է կանացի հագուստի տեսականին։ Հայկական արտադրությունը զարգացրել ենք վերջին 1 տարում, հաշվի առնելով երկրում տիրող իրավիճակը եւ բնականաբար պատրաստվում ենք ել ավելի զարգացնել, ոչ միայն համագործակցել տեղական ֆաբրիկաների հետ, այլ նաեւ մենք ունենալու ենք մեր սեփական արտադրությունը, որը որ թույլ կտա մեզ ել ավելի ընդլայնվել և ունենալ ավելի շատ տեսականի։ White ապրանքանիշը ներկայացնում է առօրյա գործնական երեկոյան հագուստներ տարբեր ոճի կանանց համար։ Մենք նաև ներկայացնում ենք կոշիկներ, աքսեսուարներ, պայուսակներ, իդեպ նշեմ, որ մեր պայուսակները եւս հայկական արտադրության են։ Մեր խանութ սրահը թարմացվում է ամեն շաբաթ 2 անգամ, ինչին նաև նպաստել է հայկական արտադրությունը, այսինքն այստեղ դուրս են մնացել ճանապարհի վրա ծախսվող ժամանակը, մաքսաձերծման եւ այլն, ինչը որ եւ այլ ավելի է խթանել ապրանքատեսական ու արագությունը ներկայացնել սրահում։ Իստում է շատերը գիտեն արդեն, բայց ես եւս մեկ անգամ կնշենք, որ մենք շատ ակտիվ ենք online հարթակներում, ունենք Instagram-յան եւ Facebook-յան էջեր, ինչպես նաեւ ունենք webkayk, whitestore.am, որտեղ կարող են այցելել աշխարհի բոլոր երկրներից եւ կատարել online գնումներ, վճարել առցանց եւ ունենալ առաքում ամբողջ աշխարհով։ Լուսինեի հետ համագործակցությունը 3 ամսվա աշխատանքի արդյունք է իրականում։ Դեռևս սեպտեմբեր ամսի վերջն էր, ինչքան հիշում եմ, որ մենք այդ գաղափարը ունեցանք եւ սկսեցինք աշխատել։ Նախքան Լուսինեն իհարկե եւս ունեցել ենք XY հավաքածուներ, վերջին հավաքածուն դա Ամրանն էր Եվա Զոհրաբյանի հետ։ White-ը շատ կարևորում է XY հավաքածուները, քանի որ մենք ընտրում ենք այնպիսի կերպարներ, որոնք շատ հարազատ են մեր հասարակությանը, որոնք սիրված են եւ փորձում ենք այդպիսով ավելի հասանելի դարձնել մեր հագուստի առօրյայում կրելու գաղափարը։ Իմ մտքում երբևից է չի անցել նման բան, եւ հենց Աննան էր այդ գաղափարի հեղինակը, երբ զանգարեց եւ ասեց, միանգամից հասկացա, որ ինչու ոչ, հիանալի առաջարկ է, բայց չեմ կարող ասել, որ Վահան Խաչատրյանի կողմից այդ օգնությունը չեմ ունեցել, տարիներ շարունակ նրա կողքին ընկեր հարազատ մարդ լինելով, հասկացա, որ հենց նա պետք է ինձ օգնի այս հարցում, եւ հավատացեք, նրա ներդրումը շատ-շատ մեծ է այս հարցում։ Եվ վերջապես սա հայկական արտադրանք է։ Երբ մտնում ես խանութ եւ տեսնում ես հայկական արտադրանք, այսօր խթանելը պետք է հայկական արտադրանքի, դա մեծ քայլ է Հայաստանի համար։ Եվ ապրի Աննան, ես իսկապես յուրաքանչյուր քայլ նման շատ եմ խրախուսում եւ հպարտանում։ Բնականաբար շատ հպարտանում եմ իր ցանկությունով անդադընչեր նոր բան փորձելը, եւ ուրախանում եմ, որ սա նաեւ լավ հնարավորություն է եւս մեկ անգամ ցույց տալ, որ Հայաստան հնարավոր է ունենալ հետաքրքիր տեղական արտադրություն, եւ որ նմանատիպ մասական խանութներում կարելի է բավականին մաչելի գնով ձեռք բերել իսկապես հետաքրքիր հագուստ։ Սա իհարկե 3-րդ խանութն է, բայց ես ցանկանում եմ, որ լինի եւ 4-րդը, 5-րդը, վստահ եմ, որ լինելու է, շնորհավորում եմ։ Հասցրեցի ծանոթանամ Լուսինեի եւ IT տեսականուն, դա էլ ձեր կազմվածքի աղջիկների համար են, հույս ունեմ, որ երեկոյան զգեստների շարքը ավելի շքեղանա, ավելի բազմազան կդառնա, եւ նաեւ հաշվի կառնեն արդեն մեր միջին տարիքի երիտասարդ կանանց պահանջմունքները։ Այսօր հայկական շուկա մտցնել հայկական բրենդ, դա իրոք ինձ թվում է հայրենասիրությունն ու հերոսությունն է, որտեղ ունի իր ավտանգները,
դեռ մարդիկ սովոր չեն, որ հայկականը կարող լինի այսքան բազմազան, այսքան գեղեցիկ։ Հուսամ մենք քաչալերենք հայկական արտադրությունը այդքան, ինչքան մենք ամեն մոլում տեսնենք հայկական արտադրության ապրանք։ Սա մի փաստ է, որը որ գրանցվեց այս տարի, որ նաև հնարավոր է արտադրել գեղեցիկ ոճային տրենդային հագուստ Հայաստանում, եւ դա նաև լինի հասանելի ավելի լայն շրջանակների համար։ Առաջին համագործակցությունները ֆոտոշուտերը որպես մոդել, առաջիններից աղել հենց White Store-ում, համար ես նկարվել եմ, այնպես որ ես շատ-շատ եմ սիրում այս խանութը ու մեծ հաջողություններ եմ մաղթում խանութին, Աննային ու բոլորին։